Այստեղ ունենք այս մեծ ու ծավալուն մաթեմատիկական արտահայտությունը, որտեղ տարբեր գործողություններ կան՝ բաժանում, գումարում, հանում, բազմապատկում եւ անգամ փակագծեր։ Եվ եթե դու չես հիշում, թե որը որից հետո պետք է անես, ես ես հիմա կհիշեցնեմ մեր գործողությունների հաջորդականությունը։ Ուրեմն առաջինը մենք պետք է կատարենք փակագծերի միջի գործողությունը։ Այստեղ գրեմ P, որպեսզի հիշենք, որ առաջինը փակագծերի միջի գործողությունն է։ Հաջորդ գործողությունը աստիճանացույցի գործողությունն է, բայց քանի որ այստեղ աստիճանացույց չկա, դու կարող ես սրան ուշադրություն չդարձնել։ Հետո գալիս են բազմապատկումն ու բաժանումը, բ դրանց համար, իսկ հետո գումարումը եւ հանումը։ Հիմա դες առաջինը մենք պետք է անենք փակագծերի միջի գործողությունը, այնուհետեւ աստիճանացույցը, մենք այստեղ աստիճանացույց չունենք, հետո բազմապատկումներն ու բաժանումները եւ ամենավերջում գումարումներն ու հանումները։ Հիմա դες այստեղ մենք ունենք փակագծեր։ Այս սրանք մեր փակագծերն են։ Եվ մենք անգամ ունենք փակագծեր այդ փակագծերի ներսում։ Մեկ այլ գույնով ես հիմա կնշեմ, այսպես, այս սրանք։ Հիմա դες մենք պետք է կատարենք այս փակագծերի միջի գործողությունը։ Եվ քանի որ դրա ներսում կրկին փակագծեր կան, ապա մենք այդ ներսի փակագծերի միջի գործողությունն ավելի շուտ կկատարենք։ Այստեղ ունենք 5 հանած 2, որը հավասար է 3-ի։ Եվ այստեղ ունենք 3 անգամ 3, այստեղ գումարած 7, եւ այս ամենը փակագծերի մեջ, այսպես։ Իսկ դրանից հետո մենք ունենք սա, ես հիմա կկրկնօրինակեմ եւ կտեղադրեմ։ Սա այստեղ եւ սա այստեղ։ Ահա։ Հիմա մենք ունենք մի փակագծից եւ մեզ մնում է կատարել այդ փակագծի միջի գործողությունը։ Այս սա։ Հիմա դες այս փակագծերի ներսում մենք ունենք 7 գումարած 3 անգամ 3։ Այստեղ մենք պետք է հասկանանք, թե որն ենք առաջինը կատարելու՝ գումարումը թե բազմապատկումը։ Դες մենք էլ փակագծեր չունենք այս փակագծերի ներսում, ուրեմն այս P-ն կանցնենք, հետո աստիճանացույց էլ չունենք, իսկ բազմապատկում եւ բաժանումից մենք ունենք բազմապատկում։ Ուրեմն պետք է բազմապատկումը առաջինը կատարենք։ Իսկ հետո այստեղ ունենք գումարում եւ հանում, եւ այստեղ ունենք գումարում, ուրեմն մենք կկատարենք բազմապատկումը, հետո գումարումը։ Եվ 3 անգամ 3-ը հավասար է 9-ի։ Այստեղ գրանք 9-ը եւ գումարած 7։ 7 գումարած։ Եվ սա փակագծերի մեջ, եւ մենք այստեղ կգրենք բաժանած 4 անգամ 2, եւ այս մի կողմում էլ գումարած 7 անգամ 2։ Եվ հիմա այս փակագծերից ազատվելու համար մեզ մնում է իրար գումարել 7-ն ու 9-ը, եւ մենք այդպիսով կստանանք 16։ Եվ այս երկու կողմերում կրկնի նույն արտահայտությունը. 7 անգամ 2 գումարած 16 բաժանած 4 անգամ 2։ Հիմա մենք այստեղ ունենք միայն գումարում, բազմապատկում, բաժանում։ Եվ եթե մենք այստեղ նայենք գործողությունների հաջորդականությանը, կտեսնենք, որ բազմապատկումն ու բաժանումը պետք է ավելի շուտ կատարենք, քան գումարումն ու հանումը։ Ուրեմն մենք ավելի շուտ կկատարենք այս բազմապատկումը։ 7 անգամ 2 հավասար է 14, հետո մենք կգրենք գումարած, եւ մենք այստեղ ունենք 16 բաժանած 4 անգամ 2։ Հիմա դες ես ուզում եմ քեզ հիշեցնել, որ երբ մենք ունենք նույն բարդության մակարդակի գործողություններ, այ ինչպես տեսնում ես այստեղ, բազմապատկումն ու բաժանումը նույն մակարդակի են։ Ուրեմն մենք պետք է դրան կատարենք ձախից աջ հերթականությամբ։ Այսինքն այստեղ առաջինը կկատարենք 16 բաժանած 4, ես հիմա սա կընդգծեմ, այսպես 16 բաժանած 4 հավասար է 4։ Եվ այստեղ ունենք անգամ 2։ Հիմա դες այստեղ արդեն ակնհայտ է, որ մենք պետք է բազմապատկենք, հետո նոր գումարենք։ Եվ հիմա ես կկատարեմ այս բազմապատկումը։ 4 անգամ 2 հավասար է 8։ Եվ այստեղ ունենք գումարած 14։ Գումարած 14։ Եվ սա իր հերթին հավասար է 22-ի։ Եվ հենց սա էլ մեր պատասխանն է։ Այսքանը։